Բարև ձեզ, սկսում ենք Գանձասար կապան Ուրարտու հանդիպան հետ խաղի Ասուլիսը։ Ասուլիսին ներկայացել է Ուրարտու ֆուտբոլային ակումբի գլխավոր մարզչի օգնական Արսեն Պետրոսյանը։ Հիշեցնեմ, որ Ասուլիսը անցկացվելու է հեռավար կարգով։ Պարոն Պետրոսյան, խաղի մասին։ Նախ բարև ձեզ, խաղի հետ կապված սկզբի հատվածը ինձ թվում է այնքան էլ չստացվեց հաջող երկու թիմերի համար, որովհետև մի քիչ խաղը այնպես ագրեսիվ չսկսվեց երկու թիմերի համար, բայց աստիճանաբար մտնելով խաղի մեջ երկրորդ հատվածը առավելապես ինձ թվում է ավելի լավ ստացվեց, որովհետև սկսեցինք ավելի շատ դիրել գնդակին, ինչպես նաև կառուցել այն գրոհները, որով մենք նախապես պլանավորել էինք։ Ըստ դրա գրավեցինք երկու անգամ Գանձասարի դարպասը, որը եւ ունեցավ իր ցանկալի արդյունքը մեր համար։